2013 թվականին Բոստոնում Գլեն Ջեյմս անունով անտուն մի տղամարդ առևտրի կենտրոնում գտավ մի ուսապարկ, որի մեջ կար 42 հազար դոլար կանխիկ գումար։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Այդ մարդը անտուն էր, կարիքավոր։ Նա կարող էր մտածել, որ այս փողերի կարիքը ինքը ամենից շատը ունի։ Բայց նա վերցրեց այդ գումարը, մոտեցավ մոտակա ոստիկանության բաժանմունք եւ փորձեց գտնել դրա իրական տիրոջը։ Երբ նրան հարցրին՝ ինչու չվերցրեցիր գոնե մի մասը գումարի, նա պատասխանեց. նույնիսկ եթե ես ամենից շատ ունեմ այդ գումարի կարիքը, ես միևնույն է պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի գտնեի իրական տիրոջը։ Բնավորությունը երևում է ոչ թե այն ժամանակ, երբ քեզ ոչինչ պետք չի, այլ այն ժամանակ, երբ կարող ես վերցնել այն, ինչ քոնը չէ։ Եվ երբ որ ոչ ոք չի տեսնում, հիշեք, Աստված տեսնում է միշտ եւ ամեն ինչ։ Ուրեմն ճիշտ վարվիր, ոչ թե որովհետեւ մարդիկ կտեսնեն քեզ, այլ որովհետեւ Աստված տեսնում է։